մրցակցին, բայց առայժմ կա նաև վարպետության զգալի պակաս։ Պետք չէ ուրախանալ, պետք է պահպանել, պետք է պահպանել այս խաղային ձևը և զարգացնել հաջողությունը, հատեսեք կրկնապատկերը, Մխիթարյանն է հարվածում դարպասին, դարպասապահը հետ է մղում և Զոհարյանը, ահա այստեղ արդեն ցույց տվեց իր բարձր վարպետությունը, խուճապի չմատնելեց, ինչ որ ամենակարևորն է և հասավ արդյունքի։ 23-րդ րոպե, Գոհարյան 1-0. Նախավերջին հանդիպումն է։ Հետևում է երկար փոխանցում կենտրոն, Աղվան Մկրչյան, Կարլեն Մկրչյան, Սարգիս Հովսեփյան, համարձակորեն նետվում է առաջ Սարգիս Հովսեփյանը, այսեք նույնիսկ պահեստային խաղացողներն են ներկուժել խաղադակ և շնորավորում են փորձառու վետերանին, որը հիանալի անցում կատարեց և չկարողացան կասեցնել այդ գրոհը, կրկնապատկերը ևս մեկ անգամ տեսեք, 3 խաղացողի շրջանցում է նաև թիմի ավակին և հարված դարպասին, հրաշալի գոլ, հրաշալի անցում և 2-0 դարպասապահ ժիլեն այդպես էլ չկարողացավ փակել գնդակի ճանապարհը, կարելի է մի քանի անգամ տեսնել այս գեղեցիկ գոլը, շանս չտողեցին այսօր հայ ֆուտբոլիստները բելգիացիներին արդյունքի հասնելու համար, փոխանցում Բամբյույտ են անընդհատ հարձակման գծում է և տեսնում եք, կարողանում են կրճատել հաշվի տարբերությունը, ով էր գոլի հեղինակը, բայց Բամբյույտ ենը, թե դե կամարգոն, մեզ ծույց եմ տալիս դե կամարգոյի, 7 համարի, 2-ով նրանք նետվեցին առաջ, հիմա կրկնապատկերի ժամանակ կտեսնենք, կարծես թե Բամբյույտ են ներ, և այդպես հանդիպումը ավարտված է, Հայաստանի հավաքականը տանում է իր առաջին հաղթանակը աշխարհի առաջնության եվրոպական 5-րդ խմբում։ Եվ հիմա հետ է մնում